Անտիլիացի մայրավանքին շրջապագի մեջ դարիներու ավանդություն դարձած երդասարտական հսկումինը սկիզբը նահանգած մադուր հուշագոթային թիմած կդարվեցավ հոգեանքստյան արարողություն գլխավորությամբ Լիբանանի ԱՅՈ-ց թեմի առաջնորդ կերամարքեպիսկոպոս Խաչելյանի, որուն գողքին գտնվեին վերաբադվերի դոկտոր Պոլ Հայդոստյան եւ հայրքեվոր ծայրակում Վարդապետ Եղիայան։ Երդասարտական եւ ուսանողական միություններու կողմից աղեբուսակներու զեկեղում են իդ հսկումին բացման խոսքը արդասանեց Արին Ղազարյան, որմե իդ խումբմա աշակերտներ ասմունքեցին Դանիել Վարուժանի թիագի սայլը քերթվածը, աբա Ալիսի Պրաջյան երգեց հերոսներուն ու մայրերին երգը։ Երդասարտական մարմնին անունով հայերեն խոսք արդասանեց Մարիա Չոկակլյան, որ շեշտեց երդասարտության առանցքային թերը հայտադի բանչադիրության մեջ։ Չոկակլյանի խոսքին հաջորդեց դեսերի զիծուսարդրություն, որուն հաջորդեց երդասարտական մարմնին արաբերեն խոսքը, որ արդասանեց Շաղի Քովսեփյան։ Ան արաբելապար կետրոնացավ Թուրքիո միջին արևելյան ներգաղաքականության ժխտական հետևանքներուն վրա։ Համասկայինի Փարսեգանաչյան երաժշտական քոլեջի գիտարահարներու համույթին ընկերակցությամբ Սևան Աթամյան երգեց եւ ապա համույթը նվագեց Հովարեկը։ Իսկ Կաթոյ Գոսարանի Արմաշ երգչախումբը ներգայացուց Խանի երգը, Ով դեր ասված եւ Խորդ Խորինը։ Նատալի Տոպակլյան նվագեց Շվիի վրա, իսկ Արփի Կարամանյան ասմունքեց Աբրիլ Քերթվածը։ Գեղարվեստական հայդակրին ընթացքին Հայգաթոյ Գեմեսրոբյան վարժարանի հավասի համույթը գադարեց երգու երգ, իսկ համասկայինի երաժշտական քոլեջեն խումբ մսաներ նվակեցին Եգմալյանի, Գոմիդասի և Ասլամազյանի ստեղծագործություններեն։ Հուսկ Արմաշ երգչախումբը դարձյալ թեմ բարձացավ և գադարեց հինի ելլերենք երգը, որուն հաջորդեց կազմագերպիչ մարմնի շնորհակալական խոսքը, որ արդասանեց Հովիկ Մեսրոբյան։ Երդասարտական այս հսկումին ներկաները վերանորոգ կամքով հերացան Մեծիդան Գիլիգյո, Բադմագան Աթորին, Անտիլիասի մայրավանքեն։